Երկու նորակառույց շենք Գյումրիում, տնակներում ապրող 40 ընտանիք շուտով բնակություն կհաստատի բազմաբնակարան շենքում ու նոր կյանք կսկսի հարմարավետ ու կահավորված բնակարաններում, որոնք կառուցվում են Հայաստան համահայկական հիմնադրամի Մեր Գյումրի ծրագրով։ Գումարը հավաքվել է 2019 թվականին Լոս Անջելեսի ARTN հեռուստաընկերության և Ամերիկայի Հայաստան հիմնադրամի ջանքերով կազմակերպված հեռուստամարաթոնի ընթացքում։ Փորձենք նաև ընդհանուր առմամբ այս բնակարանների հանձման գործընթացը որքան հնարավոր է բաց և թափանցիկ կազմակերպել։ Ամենակարիքավորները կընտրվեն, նաև եթե մարդկանց ընտանիքների քանակը շատ լինի, թիվը բարձր լինի, նաև վիճակահանության հարցը կդնենք, որպեսզի դժգոհություններ չլինեն հետագայում։ Գյումրու ավականը որոշմամբ մուշ երկու թաղամասում 5800 քառակուսի կիլոմետր հողատարածք է տրամադրվել։ Նախատեսվում է շենքերի ձեղնահարկերում արվեստանոցներ հիմնել, որտեղ տարբեր ոլորտի մասնագետները դասընթացներ կկազմակերպեն թաղամասի բնակիչների համար, նրանց տալով նոր մասնագիտություն ստանալու և աշխատելու հնարավորություն։ Ծրագիր ունենք եւս երկու շենք հենց այստեղ կառուցելու, որոնց այդ շենքերի բնակարանների մի մասը նաև կտրվի պատերազմում հաշվանդամություն ստացած մեր զինծառայողներին։ Ֆրանսիայի Հայաստան հիմնադրամի ֆինանսավորմամբ էլ կառուցվելու է 50 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ։ Կստեղծվի կանաչապատ տարածք, որից կարող են օգտվել թաղամասի բնակիչները։ Բնակարաններն ու մանկապարտեզը սնուցվելու են արևային էներգիայով, ինչը հնարավորություն կտա էապես կրճատել շենքի բնակիչների էլեկտրաէներգիայի ծախսերը։ Աշխատանքները կավարտվեն 2022 թվականի սկզբին։ Ավետիս Հարությունյան, ժամը 9:00-ական։